Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմաստղային խորհրդատու Աննե Հաղվերդյանի հետ YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք գերճշգրիտ կանխատեսումներ, ինչպես համաշխարհային իրադարձությունների, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին եւ իհարկե ալիքի ջերմարկային կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարվա կտրվածքով, արդեն վաղուց տեղադրված են 2026 թվականի կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, ինչպես առանձին արևմտյան կենդանակերպերի համար, այնպես էլ 12-ը մեկում այդ գերհետաքրքիր 5 ժամանոց վիդեոն, եթե չեք դիտել, անպայման դիտեք այդ վիդեոները եւ նաեւ արդեն կարծեմ տեղադրվել են 2026 կարմիր հրեղեն արնագույն ձիու տարվա համար կանխատեսումները եւ արևելյան կենդանակերպերի համար, սիրելի բարեկամներ, այնպես որ անպայման դիտեք այդ կանխատեսումները, որպեսզի պատկերացում կազմեք, թե ինչ է ձեզ սպասվում 2026 թվականին, իսկապես բարդ տարի է լինելու։ Դե գիտեք, որ նաեւ ամեն ամիս ես ներկայացնում եմ գալիք ամսվա աստղաբանություն, այսինքն մուրակների շարժը, փոխհարաբերությունները եւ ինչ է դա խոստանում կենդանակերպի նշաններին։ Այժմ սիրելի բարեկամներ կներկայացնեմ 2026 թվականի փետրվարյան կանխատեսումներ, որովհետև ասեմ, որ ըստ էության կարմիր հրեղեն ձիու տարին սկսվում է հենց փետրվարից, սիրելիներս, որտև գիտեք, որ արևելյան օրացույցով հենց արեգակնային օրացույցը արևելյան սկսվում է փետրվարի 4-ին, իսկ լուսնային օրացույցը այս տարի սկսվելու է ավելի ուշ փետրվարի 17-ին եւ հենց այդ օրը նաեւ տեղի կունենա արևի օղակաձև խավարումը եւ կբացվի տարվա առաջին խավարումների միջանցք, այնպես որ փետրվարը շատ կարեւոր ամիս է մեզ մոտ, շատ այսպես լարված նաեւ ամիս է, այնտեղ կան Մարսի եւ Ուրանի լարված փոխհարաբերությունը, այդ Մարսի եւ Ուրանի այդ քառակուսին, այնպես որ բավականին այսպես լարված շրջան է մեզ սպասվում, իսկ թե ինչպիսի զարգացումներ կլինեն, այժմ ներկայացնեմ ավելի մանրամասն եւ այսպես 7 աստղաբանական իրադարձություն, որը տեղի կունենա 2026 թվականի փետրվարի ընթացքում։ Նախ եւ առաջ փետրվարի 2-ին, հենց ամիսը սկսվում է փետրվարի 2-ին, 2:09 րոպեին տեղի կունենա Երևանի ժամանակով տեղի կունենա փետրվարյան լիալուսինը 13 աստիճան առյուծ կենդանակերպում։ Եվ բավականին ինչու է լարված, որովհետև այս լիալուսինը տեղի է ունենալու մորակային շքերթի ֆոնի վրա, 5 մոլորակ գտնվելու են ջրհոս կենդանակերպում, դա արեգակն է, Մարսը, Վեներան, Մերկուրին, նաև Պլուտոնը։ Գիտեք, որ Պլուտոնը արդեն անցած տարվա նախ անցած տարվա նոյեմբերից արդեն իսկ հիմնավորվել է ջրհոս կենդանակերպում եւ այսպես 20 տարի շարունակ գտնվելու է այդտեղ։ Եվ ինչ է սպասվում այս գերլարված լիալուսնի պայմաններում բոլոր կենդանակերպերին։ Խոյերի համար բարենպաստ է ընդհանուր այս լիալուսինը, որովհետև այն տեղի է ունենում 5-րդ աստղատան, իսկ 5-րդ աստղատունը դա սիրո, երեխաների, հաճույքների տունն է։ Նու իհարկե լիալուսինը ընդգծում է, ավելի այսպես հստակեցնում է այն տան գործառույթները, որտեղ նա տեղի է ունենում, կոնկրետ այս խոյերի դեպքում այս լիալուսինը նշանակելու է զարգացումներ կապված երեխաների հետ, հնարավոր է հղիություն, 2 շաբաթվա ընթացքում լիալուսնից հետո թե վաղուց սպասում եք, հնարավոր է այդ ուրախալի լուրը իմանաք, երեխաների հետ կապված զարգացումներ, բարենպաստ է նաև բիզնեսի համար լինելու փետրվար, ամենայն դեպս փետրվարի սկիզբը խոյերի համար եւ
հաճույքներ, խաղեր, մի խոսքով բոլոր այն դրական երևույթները, որոնք մեզ ուրախացնում են, 5-րդ տունը ուրախության տունն է։ Ցուլիկների համար այս լիալուսինը տեղի է ունենում 4-րդ աստղատանը, որը նշանակում է, որ պետք է ուշադրությունը ձեր կենտրոնացնեք ձեր տան, ծնողների, հանրապես այն տան, որը դուք ժառանգել եք ձեր նախնիներից, այդ ամենի շուրջը ձեր ընտանիքի վրա պետք է կենտրոնացնեք ուշադրությունը։ Դե Ուրանը շարունակաբար առայժմ գտնվում է ցուլ կենդանակերպում, այնպես որ այն ցնցումները, անսպասելի զարգացումները, որոնք ցլերը ապրեցին մոտակա, այսինքն նախորդ 7 տարիների ընթացքում, իհարկե դա շատ զգացնել է տալիս։ Երկվորյակների համար այս լիալուսինը հայտնվում է 3-րդ աստղատանը, որը նշանակում է, որ մեծ կարևորություն են ստանալու փոխհարաբերությունները մոտակա միջավայրի հետ, հարևանների, մոտիկ բարեկամների, քույրերի, եղբայրների, կարճ ճանապարհներն են մեծ նշանակություն ստանալու, նաև վերապատրաստումը, նոր գիտելիքների ստացումը, բայց դա պետք է անել իհարկե մինչև ամսվա վերջ, որովհետև ամսվա վերջում, փետրվարի վերջում Մերկուրին դառնալու է հետընթաց, սիրելի բարեկամներ։ Եվ ուրեմն խեցգետիների համար փողաբեր է այս լիալուսինը, որովհետև այն հայտնվում է իրենց 2-րդ աստղատանը, որը նշանակում է նոր եկամուտների նոր աղբյուրներ, նոր ֆինանսական հոսքեր, շատ բարենպաստ, այնպես որ խեցգետիներ, սիրելիներս, կենտրոնացեք հենց կյանքի ֆինանսական կողմի վրա եւ անպայման կշահեք։ Առույցների համար այս լիալուսինը հայտնվում է առաջին աստղատան, իհարկե առավելապես կզգան այս լիալուսնի ազդեցությունը, փետրվարյան լիալուսնի ազդեցությունը այն առույցները, ովքեր ծնվել են օգոստոսի 3-ից 8 ընկած ժամանակահատվածում։ Եվ հիմնականում պետք է վերաիմաստավորել ձեր ինքնագնահատականը, սիրելի առույցներ, ձեր վերաբերմունքը միջավայրի նկատմամբ, եւ եթե ինչ-որ խնդիրներ ունեք ձեր միջավայրի հետ, դա պետք է դուք նախ փոխեք այն ինչ որ դուք տրամադրում եք մարդկանց, այսինքն ինչ որ դուք արտացոլում եք արտաքին աշխարհ, այն էլ ստանում եք, բայց ընդհանուր առմամբ բարենպաստ է վերաիմաստավորել եւ կարգավորել կյանքի գրեթե բոլոր ոլորտները, ինչպես անձնական, այնպես էլ գործնական իմաստով, այսինքն քանի որ առաջի տունը ընդհանրապես ինքը վերաբերվում է ամբողջ այդ 12 տներին։ Սիրելի կույսակներ, ձեզ մոտ փոքր լարված շրջան է, ընդհանրապես փետրվարը 12-րդ տանն է հայտնվում լիալուսինը, այստեղ հնարավոր են ակտիվանան գաղտնի թշնամիները, հնարավոր են ինչ-որ գաղտնի հիվանդություններ, ջրի երես դուրս գան, բայց ընդհանուր առմամբ ինքը բարենպաստ է արտասահմանում ինչ-որ զարգացումների համար, ենթադրենք վաղուց եթե սպասում եք կացության ինչ-որ փաստաթուղթ կամ ինչ-որ այլ զարգացումներ դրական արտասահմանի հետ կապված, հեռավոր երկրների հետ կապված, ապա իդեալական ժամանակաշրջան է։ Սիրելի կշերքներ, փետրվարյան առաջին լիալուսինը հայտնվում է ձեր 11-րդ տանը եւ որը նշանակում է, որ նոր ծանոթություններ, ինչ որ կարևոր ձեզ համար վաղուց սպասված երազանքի նպատակի իրականացում ձեզ կուրախացնեն նաեւ սիրելի կշերքներ, ձեր չափահաս երեխաներ, հնարավոր է նաեւ հեռանկարային հանդիպումներ, հատկապես ընկերական միջավայրում։ Սիրելի կարիճներ, փետրվարյան լիալուսինը հայտնվում է ձեր 10-րդ աստղատանը։ 10-րդ աստղատունը դա մեր բարձրակուն սոցիալական ռեալիզացիան է, այսինքն հասարակության մեջ մեր դիրքավորումը, մաքսիմալ, որ մենք կարող ենք հասնել, այնպես որ շատ կարևոր գործնական զարգացումներ են սպասվում կարիճներին, պետական դրան հետ կապված ինչ որ զարգացումներ դրական, գործնական ոլորտում, աշխատանքային, նոր աշխատանք, նոր ինչ որ սոցիալական կարգավիճակ,
տվեք նոր առաջարկություններ, որոնցից դուք չեք կարող հրաժարվել, սիրելի կարիճիկներ։ Ինչ վերաբերվում է աղեղնավորներին, աղեղնավորների համար այս լիալուսինը բերելու է նոր ճամփորդություններ, նոր կապեր արտասահմանի հետ եւ արտասահմանյան կազմակերպությունների հետ եւ արտասահմանցիների հետ, նաեւ հնարավոր է ունենաք սիրավեպ կուրորտային եւ ընդհանրապես 9-րդ տունը գաղափարախոսության հետ է կապված, պետք է ավելի լայն աչքերով նայեք աշխարհին եւ ավելի շրջահայաց լինեք, սիրելի աղեղնավորներ։ Այս եղջյուրների համար փոքր լարված է անցնելու այս լիալուսնը, որտեղ հայտնվում է իրենց 8-րդ աստղատանը, իսկ 8-րդ աստղատունը դա գիտեք, որ էքստրեմալ իրավիճակների, անսպասելի զարգացումների, ֆինանսական եւ առողջական խնդիրների տունն այնպես որ զգուշ եղեք, բայց հնարավոր է նաեւ եկամուտների աճ, սիրելի այդ եղջյուրներ, ձեր գործընկերների եւ զուգընկերների մոտ։ Ջրհոսների համար եւս բավականին լարված է այս լիալուսինը, որովհետեւ հայտնվում է ջրհոսների 7-րդ աստղատանը։ Ու հատկապես իհարկե կազդի այն ջրհոսների վրա, ովքեր ծնվել են փետրվարի 1-ից 4 ընկած ժամանակահատվածում, եւ այստեղ շատ կարեւոր է ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ փոխհարաբերությունները, սիրելի ջրհոսակներ, պետք է հստակեցնեք, ինչպես եք ցանկանում շարունակել կամ ցանկանում եք տվյալ անձանց հետ շարունակել փոխհարաբերությունները, թե ցանկանում եք փոխել ձեր միջավայրը։ Ընդհանրապես 7-րդ տունը այն մասին է, թե ովքեր են մեզ շրջապատում։ Պես որ ձեր հաջողությունը, սիրելի ջրհոսներ, փետրվարին կապված է դրանից, եթե դուք նամանավան ծնվել եք լիալուսնի այդ օրերին, ապա ամբողջ տարվա ընթացքում շատ կարևոր է լինելու այդ փոխհարաբերությունների, միջավայրի հետ փոխհարաբերությունների հարցերը։ Եվ ձկնիկների համար այս լիալուսինը հայտնվում է 6-րդ աստղատանը, որը որ նշանակում է, որ պետք է մեծ ուշադրություն դարձնել եւ ընդհանրապես զարգացումներ են սպասվում աշխատավայրում, նոր աշխատանք է հնարավոր պատասխանատվության ոլորտում, առօրյայի մեջ, նաեւ պետք է ուշադրություն դարձնել առողջությանը, սիրելի ձկնիկներ, ինչու, որովհետեւ փետրվարը այն ամիսն է, որը նախորդում է ձեր, այսպես ասած, սոլար նշանին, այսինքն ձկնիկներին, ձկանը, իսկ այն ամիսը, որը նախորդում է մեր ծննդյան օրվան, սովորաբար նշանակում է, որ մեր բիոդաշտը դառնում է ավելի խոցելի, այդ ընթացքում, այդ մեկ ամսվա ընթացքում մեր բիոդաշտը դառնում է ավելի խոցելի եւ ավելի ընկալունակ զանազան ինֆեկցիաների, բարդությունների, այդ թվում նաեւ առողջական եւ հաջողության հետ կապված։ Երկրորդ կարևորագույն փետրվարյան իրադարձությունը, սիրելի բարեկամներ, փետրվարի 4-ին Ուրանը, անսպասելի փոփոխությունների մոլորակ Ուրանը, որը ի դեպ հենց ջրհոս կենդանակերպի ղեկավարն է, փետրվարի 4-ին կանգ է առնում 27 աստիճան ցուլ կենդանակերպում եւ նա կլքի ցուլը միայն 26 թվականի ապրիլի 26-ին, իսկ մինչ այդ ցլիկներին նա շարունակում է տերորի ենթարկել եւ անսպասելի զարգացումներ բերել։ Հաջորդ երրորդ կարևոր աստղաբանական իրադարձությունը փետրվարի 7-ին Երևանի ժամանակով 2:47 րոպեին Մերկուրին կապի է հեռահաղորդակցության օրակ, Մերկուրին մուտք է գործելու ձկներ եւ Մերկուրին դառնում է հետընթաց փետրվարի 26-ին 10:48 րոպեին Երևանի ժամանակով ձկների 22-րդ աստիճանում։ Այնպես որ սիրելիներս, փետրվարի վերջի վրա մի ծրագրավորեք կարևոր ինչ-որ բանակցություններ, նոր ծրագրեր, նոր գործեր, ընդհանրապես ինչու բարենպաստ չէ ինչ-որ նոր գործունեությամբ զբաղվել փետրվարին, որովհետև փետրվարը մեզ մոտ փետրվարի 17-ին բացվելու է խավարումների այդ ձմեռային միջանցք, այսինքն առաջին խավարումը մեզ մոտ այդ միջանցքի տեղի ունենալու փետրվարի 17-ին, իսկ խավարումների միջանցքից ներս եւ նաեւ մեկ ամիս առաջ խավարումներից եւ խավարումներից մեկ ամիս հետո նաեւ այդ ազդեցությունը այդ շլեյֆը խավարումների նաև մեկ ամիս հետո է տարածվում, այնպես որ
պետք է զգուշանալ չմտածված գործողություններից եւ 7 անգամ չափել, նոր մեկ անգամ ձևել, նոր գործունեությունը, նոր բիզնեսը, նոր զարգացումներ, այսինքն նաև անձնական կյանքում ամուսնություն, նշանադրություն, կարևոր վիրահատություններ, կարևոր գործունեություն կապված, չգիտեմ, պաշտոնի փոփոխության հետ, նոր աշխատանքի հետ, այդ ամենը ցանկալի է արդեն մարտի երկրորդ կեսին պլանավորել, որովհետև խավարումների միջանցքը մեզ մոտ տևելու է փետրվարի 17-ից մարտի 3 ընկած ժամանակահատվածում եւ ամենաբարդ եւ լարված այդ խավարումը դա փետրվարի 17-ի խավարումն է հենց լինելու Եվ միաժամանակ նաև 4-րդ կարևորագույն իրադարձություն, այսինքն մոլորակները աստիճանաբար փետրվարի 7-ից հետո սկսելու են մուտք գործել ձկներ կենդանակերպ։ Դա փետրվարի 10-ին Սիրո եւ գեղեցկության մոլորակ Վեներան, սիրելի բարեկամներ, եւ անի ժամանակով 14-ից 18 րոպեին մուտք կգործի ձկներ։ Եվ ինչ է նշանակում այդ մոլորակային դիրքավորումների փոփոխությունները։ Խոյերի համար արդեն փետրվարի 7-ից հետո բաց ժամանակներ են սկսվում, ինչու, որովհետև մոլորակները սկսում են աստիճանաբար մուտք գործել խոյերի 12-րդ աստղատունը։ Իսկ 12-րդ աստղատունը գիտեք, որ դա գաղտնի թշնամիների տունն է, սիրելի խոյեր, այնպես որ զգուշ եղեք գաղտնի թշնամիների ակտիվությունից, հատկապես Վեներան, եթե ամուսնացած եք եւ եթե ինչ-որ խնդիրներ կան այդ անձնական կյանքում, հնարավոր են գաղտնի սիրային հարաբերություններ, ձեր զուգընկերոջ կողմից դավաճանություն, այդպես որ պետք է շատ զգուշ լինել հատկապես Վեներայի իմաստով, ու Մերկուրի իմաստով հնարավոր է ընդհանրապես փետրվարին այդ փաստաթղթային, եթե ինչ-որ հարցեր կան, դա հնարավոր է ուշանա, հատկապես փետրվարի վերջում, փետրվարի 26-ից հետո, որտեղ այդ ժամանակ Մերկուրին դառնում է հետընթաց, այդպես չէ, որ մեկ օրվա ընթացքում հենց միանգամից Մերկուրին դարձավ հետընթաց, իհարկե ոչ, Մերկուրին աստիճանաբար է կանգ առնում, այսինքն նա կամաց դանդաղեցնում է իր ընթացքը, մինչ կանգ առնի ամբողջականապես, սիրելիներս։ Եվ ցլերի մոտ Մերկուրին եւ Վեներան հայտնվում են 11-րդ տանը, որը նշանակում է նոր շփումներ, նոր կոնտակտներ։ Իհարկե, այդ նոր շփումները եւ նոր ծանոթությունները ավելի բարենպաստ կլինեն։ Փոխեմ այդ արևը շատ ուժեղ է, հատկապես այդ նոր շփումները, նոր կոնտակտները տեղի կունենան եւ բարենպաստ կլինեն հատկապես մինչեւ փետրվարի վերջը, որովհետեւ նորից հիշեցնեմ, որ փետրվարի 26-ից հետո Մերկուրին դառնալու է հետընթաց։ Մենք ոնց կարելի է անել, որ այդքան արեգակը մեզ շատ չխանգարի, այսպես երևի, այսպես։ Երկվորյակների համար Մերկուրին եւ Վեներան երկվորյակների մոտ հայտնվում են, երբ մուտք են գործում ձկներ, հայտնվում են 10-րդ տանը եւ 10-րդ տունը դա սոցիալական կարգավիճակն է, բարձրագույն է նպատակը, որին մենք ձգտում ենք ողջ կյանքի ընթացքում։ Եվ Մերկուրին եւ Վեներան կնշանակեն նոր գործնական հաջողություններ, նոր պաշտոն կամ աշխատանքի հետ կապված դրական զարգացումներ, նոր աշխատանք, նոր սոցիալական կարգավիճակ, հնարավոր է ամուսնանան կամ երեխա ունենան երկվորյակները, նույնպես հավանական է, որտեղ նույնպես սոցիալական կարգավիճակի փոփոխություն է նշանակում եւ ընդհանրապես սոցիալական ոլորտում բավականին ակտիվ կլինեն երկվորյակները փետրվարի 7-ից հետո, այսինքն նոր նախաձեռնությունները այդ ոլորտում բարենպաստ կլինեն իրենց համար։ Նաև հնարավոր է աշխատանքային սիրավեպ երկվորյակների մոտ, այնպես որ ուշադիր եղեք ձեր աշխատակիցների նկատմամբ, սիրելի երկվորյակներ։ Եվ մեկ վարքյան, իստեղարի, ախ,
Անցնենք խեցգետինիկների։ Սիրելի խեցգետիններ, երբ Մերկուրին եւ Վեներան մուտ գործեն ձկներն ան կհայտնվեն ձեր 9-րդ տանը, որը նշանակում է նոր ճամփորդություններ, կապեր արտասահմանյան կազմակերպությունների հետ եւ արտասահմանցիների հետ կապերը ավելի այսպես կընդլայնվեն ձեզ մոտ, որը նույնպես շատ բարենպաստ կլինի, նոր ծանոթություններ, նոր գործնական պայմանավորվածություններ, արտասահմանյան կազմակերպությունների հետ համագործակցություն, որը իհարկե բարենպաստ է կազմակերպել մինչև փետրվարի վերջը, գոնե մինչև փետրվարի 20-ը, որովհետև փետրվարի 26-ից արդեն Մերկուրին դառնալու է հետընթաց եւ արդեն նոր կապերը, նոր ծանոթությունները կորցնելու են իրենց հեռանկարայնությունը։ Առույցների համար իհարկե բաց ժամանակահատված է առույցների համար Մերկուրին եւ Վեներան մոտ գործելով ձկներ հայտնվում են առույցների 8-րդ աստղատանը, որը որ էքստրեմալ իրավիճակների տունն է, հիվանդությունների տուն է, հանկարծակի անսպասելի ֆինանսական մեծ ծախսերի տուն, այնպես որ պետք է զգուշանալ, հատկապես փետրվարի 7-ից հետո մեծ վարկեր եւ պարտքեր չվերցնել, որովհետեւ նախ արդեն փետրվարի 17-ից սկսվելու են խավարումները, բացվելու է խավարումների ձմեռային միջանցքը, իսկ այնուհետև նաև Մերկուրին է դառնալու հետընթաց, որը նշանակում է, որ դուք դժվար կկարողանաք այսպես ասած փակել այդ վարկը, թե մեծ վարկեր կամ պարտքեր վերցնեք, անշարժ գույքի հետ կապված նույնպես գործողությունները այնքան էլ բարենպաստ չեն լինի փետրվարի ընթացքում, բայց բարենպաստ իրավիճակը, հատկապես եթե զուգընկերներ եւ գործընկերներ ունեք հարուստ, ապա նրանց ֆինանսական այսպես հոսքերը ավելի կշատանան։ Սիրելի կույսակներ, ձեզ համար եւս բար ժամանակահատված է փետրվարը եւ Մերկուրին եւ Վեներան մուտ գործելով ձկներ կհայտնվեն ձեր 7-րդ աստղատանը, որը կնշանակի հատկապես ամուսնացած կանանց համար շատ անբարենպաստ այդ Վեներան 7-րդ տանը, որը նշանակում է մրցակից կնոջ ի հայտ, այսինքն եթե արդեն դուք այդ կարգավիճակում հայտնվել եք, հնարավոր է կրկնվի եւ կհայտնվեք սիրային եռանկյունու մեջ, պետք է զգուշ լինեք, նաեւ հակասություններ կարող են լինել ձեր զուգընկերների հետ, այսինքն տարաձայնություններ, պետք է զգուշ լինեք, բայց դրականը նա է, որ եթե զբաղված եք սիրո եւ գեղեցկության ոլորտներում, օրինակ գեղեցկության սրահ ունեք կամ հագուստի սրահ, ապա շատ լավ է, որովհետեւ կհայտնվեն նոր հաճախորդուհիներ եւ նոր դրական գործնական կապեր կստեղծեք, իհարկե այդ ամենը ցանկալի է մինչեւ փետրվարի 17-ը, մինչեւ խավարումների միջանցքի սկիզբը։ Կշերքներ, ձեզ մոտ Մերկուրին եւ Վեներան մոտ գործելով ձկներ հայտնվում են 6-րդ աստղատանը։ 6-րդ աստղատանը շատ բարենպաստ է Վեներան, որովհետեւ կտա ձեզ նոր աշխատանք կամ աշխատավայրում ինչ որ հետաքրքիր սիրային կապերի հնարավորություն, այսինքն աշխատանքային սիրավեպ հնարավոր է, նաև եթե դուք ինչ որ հիվանդություն ունեք, որը անդադ տևում է եւ որից չեք կարողանում ազատվել, ապա հնարավոր է դուք այսպես ազատագրվեք նաև այդ հիվանդությունից, այսինքն Վեներան 6-րդ տանը, քանի որ փոքր երջանկության մորակ է, նա ազատագրում է բերում եւ բժշկություն։ Մերկուրին 6-րդ տանը նշանակում է գործնական կապերի ընդլայնում, հեռանկարային ինչ որ գործարքներ, պայմանագրեր աշխատանքային, բայց այդ ամենը ցանկալի է մինչև գոնե ամսվա կեսերը, մինչև փետրվարի 17-ը։ Կարիճիկներ, սիրելի կարիճիկներ, 5-րդ տան են հայտնվում Վեներան եւ Մերկուրին մուտ գործելով ձկնիկներ եւ իհարկե կարիճիկների համար բարենպաստ շրջան է սկսվում, որտեղ 5-րդ տունը սիրո երեխաների տունն է, դրական զարգացումներ կապված երեխաների հետ կամ հղիության շանս ունեք, եթե վաղուց սպասում եք, ապա արդեն փետրվարի 10-ից հետո կիմանաք այդ ուրախալի լուրը, նոր ստեղծագործական հաջողություններ, սիրելի կարիճներ, նաև բարենպաստ է բիզնեսի համար, աղինավորների համար, Վեներայի եւ Մերկուրիի դիրքը ձկներ կենթանակերպում նշանակում է դրական նոր զարգացումներ կապված տան եւ ընտանիքի հետ, հնարավոր է ինչ որ ուրախալի լուր ստանաք ձեր երեխաներից, որոնք ձեր
ձեզ հայտնեն, որ ամուսնանում են կամ նշանվում են, կամ իմանաք, որ ենթադրենք արդեն եթե մեծ են ձեր երեխաներ, իմանաք, որ արդեն տատիկ եք դառնալու, որովհետև կամ պապիկ, որովհետև Վեներան 4-րդ տանը նշանակում է ընտանիքի ընդլայնում, ընդարձակում, շատ բարենպաստ է, սիրելի ուրեմն աղեղնավորիկներ, այդ եղջյուրների համար երրորդ տան է հայտնվում Վեներան եւ Մերկուրին, փետրվարի 7-ից 10-ը, դրանից հետո եւ դա նշանակում է նոր հետաքրքիր ծանոթություններ, գործնական կամ անձնական բնույթի, նոր ճամփորդություններ, շատ բարենպաստ է գործարքների համար, շարժական գույք ձեռք բերելու համար, իհարկե մինչև փետրվարի վերջը, որտեվ փետրվարի 26-ին Մերկուրին դառնում է հետընթաց, չնայած որ իմ բազմաթիվ հաճախորդներ պնդում են, որ հենց հետընթաց Մերկուրի ժամանակ են ձեռք բերել իրենց մեքենաները եւ շատ ուրախ եւ գոհ են այդ կապակցությամբ։ Այնպես որ միշտ չէ, որ շատ այսպես անբարենպաստ է հետընթաց Մերկուրին։ Ջրհոսների համար իհարկե շատ բարենպաստ է, որովհետև Վեներան եւ Մերկուրին հայտնվելով ձկներում մուտք են գործում իրենց երկրորդ աստղատունը, որը նոր ֆինանսական հնարավորությունների, այսպես ասած, շրջան է ստեղծում, եկամուտների նոր աղբյուրներ, նոր ֆինանսական գործարքներ, շատ հեռանկարային, նոր բիզնես կարող եք դուք հիմնադրել, սիրելի ջրհոսներ, բայց շատ զգուշացեք, որովհետև արդեն փետրվարի 17-ին սկսվում են խավարումները, իսկ փետրվարի 26-ին Մերկուրին դառնալու է հետընթաց, որը բարդացնելու է գործը։ Այսինքն ցանկալի է գոնե մինչև փետրվարի 15-ը դա ձեռնարկել նոր բիզնեսի հետ կապված, ինչ որ նոր գործնական փոխհարաբերություններ ստեղծելու հետ կապված, նոր պայմանագրեր կնքելու հետ կապված, դա մինչև փետրվարի 15-ը։ Ամենակարևոր փետրվարյան աստղաբանական իրադարձությունը դա փետրվարի 14-ին Երևանի ժամանակով 4:11 րոպեին չարաբաստիկ Սատուրնը մուտք կգործի Խոյ կենդանակերպ, այնտեղ նա կմնա արդեն գիտեք 2 տարի մինչև 28 թվականի ապրիլի 13-ը։ Իհարկե սա շատ դարակազմիկ իրադարձություն է, որովհետև հունվարի 26-ին նաև Նեպտունն էր մուտք գործել Խոյ եւ Սատուրն ու Նեպտունը կմիանան Խոյ կենդանակերպի զրոաստիճանում, այսինքն գարնանային գիշերահավասարի այդ կետում, որը շատ բացառիկ իրադարձություն է եւ 1000 տարին մեկ է տեղի ունենում։ Իհարկե դրան եթե հետաքրքիր է, մենք առանձին կանդրադառնանք Facebook-յան եթերով, եթե հետաքրքիր է, գրեք մեկնաբանություններում, արդյոք ցանկանաք ավելի մանրամասն իմանալ հենց Facebook-յան եթերի շրջանակներում, թե ինչ է նշանակում Նեպտունի եւ Սատուրնի միությունը Խոյ կենդանակերպի զրոաստիճանում։ Եվ ինչ է նշանակում Սատուրնի մուտքը Խոյ կենդանակերպ բոլորի համար, իհարկե ես շատ մանրամասն անդրադարձել եմ արդեն տարվա կանխատեսումների մեջ, բայց այժմ նույնպես թռուցիկ ձեզ հիշեցնեմ, դե Խոյերի համար ամենապատասխանատու շրջանն է, որովհետև Սատուրնը մուտք է գործում իրենց առաջին աստղատուն, որը կավելացնի պատասխանատվությունը, պետք է ավելի այսպես հստակ վերաբերվեք ձեր նպատակներին, այսինքն հստակ պատկերացում կազմեք, թե ինչ եք ուզում, ինչի եք ուզում ընդհանրապես, ինչի եք ձգտում եւ ինչ եք ուզում հասնել կյանքի ընթացքում եւ այդ 2 տարիների ընթացքում այդ ամենը իրականացնեք, որովհետեւ Սատուրնը հստակության եւ կարգավորման մոլորակ է, այսինքն ամեն բան պետք է կարգավորել ձեր կյանքում, որպեսզի եթե ցանկանում եք, իհարկե որ նա ձեզ հովանավորի եւ օգնի, սիրելի խոյակներ։ Ցոլերի համար բար ժամանակահատված է, որովհետև Սատուրնն ու Նեպտունը հայտնվելու են նրանց 12-րդ տանը, որը խորհրդանշելու է գաղտնի ինչ-որ տագնապներ, անհասկանալի վախեր, ինչ-որ իրադարձություններ անհասկանալի միստիկ բնույթի, գաղտնի թշնամիների ակտիվացում եւ ես մշտապես գիտեք խորհուրդ եմ տալիս, եթե մոլորակները հայտնում են 12-րդ տանը, ավելի բարենպաստ կլինի հենց զբաղվել կամ էզոտերիկով կամ հոգեվերլուծությամբ
դասական ինչ-որ տեխնիկաներով, որպեսզի ազատագրվել այդ վախերից եւ անորոշությունից։ Երկորյակների համար Սատուրնը հայտնվում է 11-րդ տանը, որը կնշանակի նոր ընկերական միջավայր, ավելի հեղինակավոր ընկերների ի հայտ գալ, ավելի հեղինակավոր կամ դեզանից տարիքով մեծ զուգընկեր կարող է հայտնվել այս 2 տարիների ընթացքում։ Բարենպաստ է նաև չափահաս երեխաների համար, եւ եթե դուք հստակ պատկերացնեք ձեր նպատակները եւ շարադրեք, այսպես տիեզերքին հստակ ասեք, թե ինչ եք ցանկանում, ապա այս 2 տարիների ընթացքում ձեր երազանքը անպայման կիրագործվի, սիրելի երկվորյակներ։ Խեցգետինների մոտ Սատուրն ու Նեպտունը հայտնվում են Խեցգետինների մոտ Սատուրն ու Նեպտունը հայտնվում են ուրեմն 10-րդ աստղատանը, դե Սատուրնը 10-րդ աստղատանը նախ նշանակում է Սատուրնը 10-րդ աստղատանը նոր գործնական բարձրությունքներ, նոր աշխատանք, հնարավոր է նոր պաշտոն, շատ այսպես պատասխանատու ժամանակահատված է խեցգետինների համար։ Առուսների մոտ դա 9-րդ աստղատունն է, նոր կապեր արտասահմանյան կազմակերպությունների հետ, արտասահմանցիների հետ, բարենպաստ է նաև բարձրագույն կրթության համար, բարենպաստ է ինչ-որ իրավաբանական գործունեության համար, եթե այդպիսի գործունեությամբ զբաղվում եք, դատական գործընթացների համար նույնպես լավ է։ Կույսերի մոտ Սատուրնը հայտնվում է Նեպտունի հետ 8-րդ աստղատանը, որը մեծ լարվածություն է առաջացնելու կույսերի կյանքում, դա էքստրեմալ իրավիճակներ են, բարդություններ են կապված տարբեր կյանքի ֆինանսների հետ, հատկապես եւ առողջության հետ, բայց բարենպաստ է ձեր զուգընկերները եւ գործընկերները կսկսեն ավելի մեծ գումարներ վաստակել։ Կշերքների մոտ 7-րդ տանը նույնպես բաց ժամանակահատված այս 2 տարիներ, հատկապես եթե Սատուրնը գտնվի սիրելի կշերքիկներ ձեր 2-րդ աստղատանը, որը կնշանակի, որ ձեր 7-րդ աստղատանը, որը կնշանակի, որ պետք է այս 2 տարիների ընթացքում դուք կենտրոնանաք հենց հարաբերությունների ոլորտի վրա, որովհետև եթե արդեն այդ հարաբերությունները, որոնց մեջ դուք գտնվում եք, իրենց դարն ապրել են, ապա անպայման Սատուրնը բաժանություն կառաջացնի, բայց հնարավոր է նաև նոր հարաբերություններ բերի, եթե կամ նպաստի հին հարաբերությունների վերականգնմանը, եթե իսկապես ձեր մեջ կա սեր եւ մեծ ձգտում վերականգնել հարաբերությունները։ Կարիճների համար 6-րդ տան են հայտնվում Սատուրն ու Նեպտունը, շատ կարևոր է վերաիմաստավորել ձեր աշխատանքային ոլորտը եւ նաեւ կարգավորել առողջության վրա մեծ ուշադրություն պետք է դարձնեն կարիճները այս 2 տարիների ընթացքում։ Ավելի շատ պետք է իհարկե վերցնել պատասխանատվություն, չխուսափել պատասխանատվությունից եւ ավելի այսպես լուրջ վերաբերվել ձեր աշխատանքային պարտականություններին։ Աղեղնավորների համար Սատուրն ու Նեպտունը հայտնվում են մտնելով խոյ, հայտնվում են 5-րդ աստղատանը, որը նշանակում է, որ նոր սիրային ոլորտում նոր զարգացումներ են հնարավոր է, Սատուրնը նշանակում է ավելի տարիքով մեծ մարդու հետ հարաբերություններ, երեխաների հետ կապված դրական զարգացումներ, եթե արդեն տարիքով մեծ եք եւ ինչ-որ խնդիրներ ունեք, երեխաներ չունեք կամ ինչ-որ այլ խնդիրներ ունեք, ապա Սատուրնը կկարգավորի այդ ոլորտը անպայման, եթե դուք իհարկե ճշգրտորեն կատարել եք նրա բոլոր, այսպես ասած, կարմիկական պահանջներ, այսինքն եթե դուք ձեր առաքինությունը այս կյանքում, որ վերցրել եք ձեր վրա, ճշգրիտ եք կատարում, ապա ամեն բան կարգավորվի։ Իհարկե Սատուրնը ամեն դեպքում բարդացնում է եւ ուշացնում է բոլոր գործընթացները, որոնք կապված են երեխաների հետ, բայց այնուամենայնիվ նաեւ լուծումներ կլինեն։
Այս եղջյուրների մոտ Սատուրն ու Նեպտունը մտնելով խոյ հայտնվում են 4-րդ աստղատանը, որը նշանակում է, որ այս եղջյուրները հիմնականում պետք է կենտրոնանան իրանց տան, ընտանիքի եւ ծնողների հետ կապված հարցերը կարգավորելու վրա։ Ջրհոսները զբաղվելու են հիմնականում իրենց շփումներով, նոր կոնտակտներ, նոր շփումներ, նոր ծանոթություններ, նոր գործնական պայմանավորվածություններ, շատ կարճ ճանապարհներ, նոր գիտելիքներ ջրհոսների համար այս տարի խիստ բարենպաստ է։ Ձկնիկների համար երկրորդ աստղատանն են հայտնում Սատուրն ու Նեպտունը, որը արդեն նշանակում է, բազմից ասել եմ, որ հնարավոր է ֆինանսական ոլորտում մեծ առաջընթաց ունենան ձկները։ Իհարկե դա կապված է նրանից, թե դուք ինչպես կկարողանաք յուրացնել Սատուրնի եւ Նեպտունի այդ բարդ էներգետիկաները, որտեղ բարդ էներգետիկան են ծանր մոլորակները, ծանր էներգետիկա են տալիս։ Եվ վերջապես իհարկե խոսենք խավարման մասին, փետրվարի 17-ին Երևանի ժամանակով 16-11 րոպեին տեղի կունենա արևի օղակաձև խավարում 28 աստիճան ջրհոսում։ Ու սա այս խավարումը տևելու է 2 րոպե եւ 19 վայրկյան, մեր հարթություններում չի երևալու այս խավարումը, այնպես որ կարող եք հանգիստ լինել, բայց ամեն դեպքում փետրվարի 17-ին ցերեկային ժամերին խուսափեք բաց երկնքի տակ գտնվելուց։ Այս խավարումը հիմնականում երևալու է Անտարկտիդայում, Չիլիում, Արգենտինայում, նաև Հարավային Աֆրիկայում։ Եվ խավարումների միջանցքը տևելու է մինչև մարտի 3-ը։ Երբ տեղի կունենա արդեն լուսնի ամբողջական խավարումը, բավականին լարված խավարում է, որովհետև այն տեղի ունենում Պլուտոնի եւ Մարսի առկայությամբ 7-րդ աստղատան, համենայնպես Երևանի համար հաշվարկված է, ուրեմն հորոսկոպում Արեգակը եւ Լուսինը նաեւ Վեներան խավարման պահին հայտնվում են 8-րդ տանը, որը էքստրեմալ իրավիճակների տունն է, իսկ Պլուտոնն ու Մարսը բերում են գաղտնի, այսինքն ոչ թե գաղտնի, այլ բացահայտ թշնամիներ, ագրեսիվ թշնամիներ բավականին, այնպես որ պետք է զգուշ լինեք, սիրելիներս, շատ լարված շրջան է փետրվարի 17-ից մինչև մարտի 3-ը։ Եվ ինչ է նշանակում այս խավարումը բոլոր կենդանակերպերի համար, խոյերի մոտ հիմնականում այս խավարումը վերաբերվելու է իրենց գաղափարակիցներին, իրենց նպատակների իրականացմանը, այսինքն բարդանալու են այդ բոլոր գործընթացները, ընկերական շփումները, նպատակների իրականացում, որտեղ արևի խավարումը դա արևի մթագնում է, որը էներգիայի մթագնում է, որը նպատակի մթագնում է, այնպես որ խոյերը պետք է այսպես շատ զգուշ լինեն իրենց նպատակներին հասնելու մեջ, շատ կշռադատված լինեն։ Ցլերի համար 10-րդ տանն է հայտնվում այդ խավարումը եւ հիմնականում վերաբերվելու է գործնական ոլորտին, պաշտոնի հետ կապված ինչ որ խնդիրներ կարող ունենան, հասարակական, սոցիալական կարգավիճակի հետ եւ իհարկե բարենպաստ են ամուսնությունները հենց այդ ժամանակահատվածում, հենց խավարումների միջանցքից ներս, ինչու, որովհետեւ եթե դուք ցանկացած որոշում, որը դուք կկայացնեք եւ կիրականացնեք, խավարումների միջանցքից ներս լինելու է անբեկ անել, այսինքն դժվար կլինի հետագայում փոխել եւ ենթադրենք բաժանվել, եթե անհնարին է այլևս այդ մարդու հետ շարունակել հարաբերությունները, դուք չեք կարողանա դա անել պարզապես, պես որ եթե դուք հաստատ համոզված եք, որ այսպես դա ձեր կյանքի հիմնական եւ միակ զուգընկերն է, ապա կարող եք ամուսնանալ, բայց պետք է հիշել, որ այդպիսի խնդիրներ անպայման կլինեն։
Ինչ վերաբերում է երկորակներին, խավարումը հայտնվում է երկորակների 9-րդ աստղատանը, որը նշանակում է խնդիրներ արտասահմանում։ Արտասահմանյան ճամփորդությունների ժամանակ ցանկալի չէ փետրվարի վերջին 17-ից 20 հատկապես 26-ից հետո անծանոթ վայրեր մեկնել, որովհետև հետընթաց Մերկուրիի ժամանակ առհասարակ անբարենպաստ է անծանոթ վայրեր ճամփորդելը։ Հնարավոր են ինչ-որ նաև ուշացումներ, խնդիրներ փաստաթղթերի հետ կապված եւ այլն, դատական գործընթացների հետ կապված խնդիրներ, խեցգետինների մոտ նույնպես բավականին բարդ եւ լարված զարգացումներ կառաջացնի այս խավարում, դե 8-րդ աստղատանն է հայտնվում, որը բերելու է էքստրեմալ իրավիճակներ, խնդիրներ ֆինանսների հետ, նաեւ առողջության հետ, այնպես որ պետք է զգուշ լինեք, սիրելի խեցգետինիկներ։ Առյուծների մոտ այս խավարումը հայտնվում է 7-րդ տանը եւ հատկապես կազդի այն առյուծների վրա, ովքեր ծնվել են օգոստոսի 18-ից 21-ը ընկած ժամանակահատվածում։ Եվ 7-րդ աստղատունը խորհրդանշում է զուգընկերներին եւ գործընկերներին, այսինքն հիմնականում առյուծների դեպքում այս խավարումը առաջացնելու է խնդիրներ զուգընկերների եւ գործընկերների, պետք է հստակեցնել հարաբերությունները ձեր միջավայրի հետ եւ անցանկալի անձանց հետ տոքսիկ հարաբերությունները դադարեցնել։ Կույսերի մոտ այս խավարում հայտնվում է 6-րդ աստղատանը, սիրելի կույսիկներ, հիմնականում ուշադրությունը շեշտը պետք է դնել առողջության վրա, ընթացիկ կյանքի վրա եւ աշխատանքի վրա։ Հնարավոր է աշխատանքի վայրի փոփոխություն, նոր աշխատանք։ Կույսերի մոտ, կույսերին ասեցինք արդեն կշերքները բարենպաստ զարգացումներ կարող է առաջացնել այս խավարումը կապված անձնական ոլորտի հետ, երեխաների հետ եւ բիզնեսի հետ։ Կարիճների համար հիմնականում այս խավարումը վերաբերվելու է իրենց տան ծնողներին, ընտանիքին, որտեվ 4-րդ տանն է հայտնվում։ Տան հետ կապված փաստաթղթեր եք կարգավորում, թե ինչ որ արք ու վաճառք եք անում, այդ ամենը իհարկե պետք է շատ զգուշ անել, որովհետև եթե վճռական ինչ որ որոշում կայացնեք խավարումների միջանցքից ներս հետագայում արդեն շատ դժվար կլինի այդ որոշումը բեկանել։ Աղեղնավորների մոտ խավարումը հայտնվում է 3-րդ աստղատանը, որը նշանակում է ուրեմն ինչ որ խնդիրներ կապված մոտակա միջավայրի հետ, կապված քույրերի, եղբայրների եւ շարժական գույքի հետ։ Այս եղջյուրների մոտ այս խավարումը խնդիրներ է բերելու ֆինանսական ոլորտում եւ ֆինանսական ոլորտի հետ կապված արդեն այդ բոլոր ծախսերը, եկամուտները պետք է այնպես կարգավորեք, որ կորուստներ չունենաք ու նոր բիզնեսներ հատկապես չձեռնարկեք փետրվարի 17-ից հետո։ Ջրհոսների մոտ իհարկե դե ջրհոսները առաջի տանն է հայտնվում խավարումը, հատկապես եթե դուք ծնվել եք փետրվարի 16-ից 19 ընկած ժամանակահատվածում, ապա ամբողջ տարվա մեջ կտարածվի, գալիք ամբողջ տարվա վրա կտարածվի այս խավարման ազդեցությունը եւ կյանքի բոլոր ոլորտներում մեծագույն փոփոխություններ են սպասում, ինչպես անձնական, այնպես էլ գործնական ոլորտում, այսինքն տարին քիչ մթագնած կլինի ձեզ համար այդ խավարման պատճառով, արևի խավարման պատճառով, հատկապես եթե ծնվել եք փետրվարի 16-ից 18 ընկած ժամանակահատվածում։ Դե պետք է վերաիմաստավորել ձեր հարաբերությունները միջավայրի հետ, ձեր վերաբերմունքը ինքներդ ձեզ եւ միջավայրի հետ կապված փոխհարաբերությունները գործընկերների եւ զուգընկերների հետ։ Ձկնիկների համար իհարկե ամենաբարդ ժամանակահատվածն է, որովհետեւ նախորդում է այդ իրենց ծննդյան օրերին 1 ամսով նախորդում, իսկ այդ նախորդող ժամանակահատվածում մարդու բիոէներգետիկան առավելապես խոցելի է դառնում եւ խնդրահարույց։ 12-րդ տունը նաեւ բերում է գաղտնի թշնամիների ակտիվացում, գաղտնի հիվանդությունների վտանգ եւ ընդհանրապես 12-րդ տունը մեկուսացման տունն է, որը նշանակում է կարող է նշանակել հեռավար աշխատանք կամ կարող է նշանակել ինչ որ ժամանակավորապես դուք կհեռանաք ձեր միջավայրից, կառանձնանաք, կմեկուսանաք։ Իդեպ այդ արևի խավարման հետ կապված գիտեք, որ արևը խորհրդանշում է կանացի հատկապես հորոսկոպում ամուսնուն, օրը, պապերին,
մեծ տղամարդկանց իրենցից, այսինքն այդ ամենը կարող է ոչ միայն ձեզ վերաբերվել, սիրելի բարեկամներ, այլ նաև այն տղամարդկանց, ում ես թվեցի։ Եվ ի վերջո վերջին 7-րդ աստղաբանական իրադարձությունը փետրվարյան դա Արեգակի մուտքն է ձկներ կենդանակերպ, որը տեղի կունենա 2026 թվականի փետրվարի 18-ին Երևանի ժամանակով 19:51 րոպեին եւ Արեգակը կմնա ձկներում մինչեւ ուրեմն մարտի 20-ը, մինչև գարնանային գիշերը հավասար է։ Իհարկե Արեգակը ձկներում բարենպաստ է հատկապես ջրային եւ հողի նշանների համար եւ այնքան էլ բարենպաստ չէ օդի եւ հրեղեն նշանների համար։ Խոյերի համար Արեգակը հայտնվում է մտնելով ձկներ 12-րդ տանը, որը կակտիվացնի գաղտնի թշնամիները, ընդհանրապես բոլոր գաղտնի եւ անհասկանալի զարգացումները։ Ցլերի համար Արեգակը մուտք գործելով ձկներ կհայտնվի 11-րդ տանը, որը կակտիվացնի շփումները գաղափարակիցների հետ եւ դրական կանդրադառնա ընդհանրապես շփումների, նոր ծանոթություններ եւ այլն։ Ու իհարկե հեռանկարային չեն լինի 26-ից հետո ծանոթությունները մինչեւ մարտի չեմ հիշում, մինչև մարտի վերջը Մերկուրին լինելու է հետընթաց, ես իհարկե ավելի մանրամասն կներկայացնեմ մարտ ամսվա կանխատեսումներում, բայց ամեն դեպքում փետրվարի 26-ից հետո նոր ծանոթությունները հեռանկարային չեն լինի։ Ավելի հավանական է, որ դուք կրկին սկսեք շփվել ձեր հին ծանոթների հետ, հին բարեկամների հետ, հարազատների հետ, որոնց հետ վաղուց կապը կորցրել եք եւ հետընթաց Մերկուրին կնպաստի այդ կապի վերականգնմանը։ Երկորյակների համար գործնական շրջան է սկսվում, նոր աշխատանք, նոր պաշտոն, նոր հնարավորություններ։ Խեցգետինների համար խիստ բարենպաստ Արեգակը ձկներում եւ կտա արտասահմանյան կազմակերպությունների հետ շփումներ, արտասահմանցիների հետ շփումներ, ճամփորդությունների հավանականությունը շատ բարձր է այդ ընթացքում։ Առույցների համար եւս անբարենպաստ է Արեգակը ձկներում, որովհետեւ հայտնվում է 8-րդ տանը, որը էքստրեմալ իրավիճակների, ֆինանսական խնդիրների շրջան է լինելու։ Կույսերի համար այնքան էլ բարենպաստ չէ, որտեղ 7-րդ տանն է հայտնվում Արեգակը, որը խորհրդանշում է ուրեմն հակասություններ ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ։ Կշերքների մոտ 6-րդ տանն է հայտնվում Արեգակը, որը նշանակում է, որ կշերքները փետրվարի 18-ից հետո պետք է հատկապես ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը, առօրյային եւ աշխատանքային ոլորտին։ Կարիճների համար շատ բարենպաստ է, նոր ստեղծագործական հաջողություններ եւ երեխաների հաջողությունների մասին է խոսելու Արեգակը ձկներում։ Աղենավորների համար այս շրջանը հիմնականում վերաբերվելու է տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցերի կարգավորմանը։ Այդ եղջյուրների համար նոր շփումներ, նոր ծանոթություններ եւ նոր ճամփորդություններ։ Ջրհոսների համար շատ բարենպաստ է Արեգակը ձկներում, որովհետեւ նշանակելու է նոր ֆինանսական հնարավորությունների բացում։ Դե իհարկե սա ի նկատի ունեցեք, որ խավարումների միջանցքից ներս ամեն դեպքում նոր բիզնեսները, նոր ինչ-որ նախաձեռնությունները ստվերվելու են այդ խավարված Արեգակով եւ ընդհանրապես խավարումների միջանցքից ներս պետք է շատ զգուշ վարվել ինչ-որ նոր նախաձեռնությունների հետ։ Եվ ձկնիկների համար իհարկե արդեն սկսվում է ձկների ժամանակահատվածը, ձկների ժամանակաշրջանը։ Ես շնորհավորում եմ բոլոր այն ձկնիկներին, ովքեր ծնվել են փետրվարին եւ առհասարակ բոլոր ձկնիկներին, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, երջանկություն, հաջողություններ, որպեսզի այս տարվա ընթացքում իրագործեն ձեր բոլոր նպատակներն ու ծրագրերը։ Դե Սատուրնի եւ Նեպտունի միության մասին մենք արդեն առանձին կխոսենք, բայց ուզում եմ դարձնել նաեւ ձեր ուշադրությունը շատ կարեւոր մի հանգամանքի։ Փետրվարի ընթացքում լարված ռազմաքաղաքական իրավիճակ, հատկապես հնարավոր է փետրվարի 24-ից մարտի 3 ընկած ժամանակահատվածում, որովհետեւ այդ ժամանակ ռազմի մոլորակ Մարսը լարված քառակուսի կառաջացնի անսպասելի փոփոխությունների մոլորակ հեղափոխական Ուրանի հետ 27 աստիճան ջրհոսում գտնվելու է Մարսը եւ 27 աստիճան ցուլ նշանում գտնվում է Ուրանը։ Այս ժամանակահատվածում հատկապես փետրվարի
հարցին ամենավտանգավոր եւ լարված օրն է ռազմաքաղաքական իմաստով, այսինքն հնարավոր է նոր թեժացում, ինչ որ արդեն իսկ ընթացիկ հայտնի մեզ թեժ կետերում եւ նաեւ նոր թեժ կետերի ի հայտ գալ նույնպես հավանական է հենց այդ փետրվարի 26 ամենավտանգավոր օրն է փետրվարի ընթացքում եւ քանի որ դա ճշգրիտ քառակուսի է Մարսի եւ Ուրանի եւ հնարավոր են այդ ժամանակ նաեւ զանազան կապի խափանումներ զանազան խնդիրներ ճանապարհներն լոգիստիկայի հետ կապված խնդիրներ բնական կամ մարդածին աղետները նույնպես շատ հավանական են այս ընթացքում, այնպես որ շատ զգույշ եղեք փետրվարի 24-ից մարտի 3-ը անբարենպաստ են նաև ճամփորդությունների համար, հատկապես անծանոթ վայրեր եւ երկրներ։ Եվ իհարկե Սև լուսնի մասին մի փոքր խոսենք, Սև լուսինը գիտեք, որ փետրվարի ընթացքում արդեն նա դեկտեմբերից 25 թվականի մուտք է գործել աղեղնավոր եւ ուրեմն փետրվարի ընթացքում շարժվելու է աղեղնավորի 4 աստիճանից մինչև 7 աստիճան աղեղնավորը եւ հատկապես կազդի այն աղեղնավորների վրա, ովքեր ծնվել են նոյեմբերի 25-ից դեկտեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում, այնպես որ նրանք պետք է զգուշանան զանազան էներգետիկական վամպիրներից, անբարենպաստ էներգետիկական ազդեցություններից, ինչ որ տոքսիկ մարդկանցից, որոնք կարող են տանել իրենց էներգիան եւ հաջողությունը։ Հա այսքան է, սիրելի բարեկամներ, այն մասին, թե ինչ է մեզ սպասվում փետրվար ամսվա ընթացքում, անպայման բաժանորդագրվեք Աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի իմ YouTube-յան ալիքին, կիսվեք նաև այս վիդեոներով սոցցանցերում եւ հետևեք ինձ նաև Facebook-ում, TikTok-ում, Telegram-ում եւ Instagram-ում։ Ստեսություն կհանդիպենք։